Ինտելեկտուալ խաղեր, որոնք ընտանեկան ժամանցն ավելի հետաքրքիր կդարձնեն։ Դե թիմի անդամները սեղանի 3 նոր խաղ են ստեղծել փոքրերից մինչև մեծերի համար։ Խաղերի համահեղինակ Հայկ Մկրտչյանի խոսքով ինտելեկտուալ խաղերի նպատակը Հայաստանում խաղային կրթության զարգացումն ու տարածումն է։ Սա խաղ է, որի միջոցով ծնողները փորձել են բացահայտել իրենց երեխաներին, երեխաներն էլ ծնողներին հետաքրքրություններ, նախասիրություններ, փորձել հասկանալ իրար, քննարկել տարբեր գաղափարներ։ Դե խաղապստոն 3 տարեկանից բարձր երեխաների համար է։ Ինտելեկտուալ խաղի ստեղծմանը հոգեբաններից ու մանկավարժներից բացի մասնակցել են նաև մայրիկներ։ Լուսի Քոչարյանը միացել է խաղի ֆոկուս թիմին եւ դստեր օրինակով ստուգել խաղի արդյունավետությունը։ Այստեղ տարբեր հանձնարարություններ են խաղերի մեջ, քարտը քաշում ես եւ կատարում ինչ դրա վրա հանձնարարված է։ Այստեղ կա մնջախաղային հարց, այստեղ կա բարավորելու առաջադրանք եւ այլ նման բարախաղային եւ ցուցադրական հանձնարարություններ։ 3 ու 4 խաղը մաթեմատիկայի սիրահարների համար է։ Այն ունի վարտության 4 մակարդակ եւ խաղալու 5 տարբերակ։ Ինտելեկտուալ խաղը թվերի, լարվածնի արթերի եւ միտքը մարզելու մասին է։ Ինքնահաղթում։ Ես եմ հաղթում, այսքան արդեն ունեմ։ Կա 4 տեսակի խաղ, 4 տեսակի քարտ, մեկը գաղտնի գործողություն, մեկը մնջախաղ, մյուսը հարց, մյուսը առաջադրանք։ Դե թիմը պլանավորում է դպրոցական դասընթացին առնչվող խաղեր ստեղծել, հանդիպել են կրթության նախարարի հետ եւ առաջարկել խաղային ուսուցման իրենց տարբերակը։ Ավետիս Հարությունյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական։